Աշխատատեղեր կան, ինչ միջոցներով են մարդիկ։ Ինչ աշխատատեղ, օրերն իստեղ չի կա կանիքը։ Կաշխատիկ էլի։ Ան, ես հայրտեղին աշխատատեղ չունի, որ աշխատի, աշխատանք։ Հեչ բան չունիս, էլի։ Բիզնես ունի, ոչ ամառանոց ունի, ոչ Լոդեր ենք, ուրեմն լոդեր Հեչ ենք։ Բան չունի։ Լոդեր ենք։ Հա։ Դե, մի որ աշխատողը փարա ունի, լոդերն են ունի։ Հայաստանը այնքան խնդիրներ ունի, որ շատ խնդիրներ կան, Օրինակ մի որ քանի ուշադրություն դարձնեն։ Արտաքին քաղաքականություն, թեկուզ ներսում հանրապետության ներքին հարցերը, ամեն ինչ, արդյունաբերություն, աշխատանք։ Ձեր կարծիքով Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Արդար, մաքուր, ժողովրդական։ Ինչ խնդիրների վրա պետք է ուշադրություն դարձնի։ Աշխատատեղ բացել, ժողովուրդ աշխատին։ Էլ ինչ բան կա։ Իսկ դուք արդեն որոշել եք ում օգտին եք քվեարկելու։ Այդ մի մեջ է։ Հեչ մարդու է չեմ ասել։ Բայց մասնակցելու եք անպայման։ Անպայման, անպայման։ Դե մի ում կդրեմ, պիտի Աստված գիտե։ Դե ես։ Ես արժանավորին պիտի ընտրեմ։ Բայց չեմ ասել, դա իմ գործս է։ Ես չեմ ասել ում պիտի ընտրեմ։ Դեռ չեմ որոշել։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը ձեր կարծիքով։ Ժողովրդի մասին մտածող, ամենաառաջինը հայրենիքի մասին մտածող։ Վայ, ասիշ ջան, որ վարչապետն էլ եղնի, հեչ մե խնդրի մի ուշադրություն չի դարձնի երևի որ։ Օրինակ, ինչ Իմ խնդիրների կարծիքով։ վրա կուզենաք, որ ուշադրություն դարձնեն։ Հա, օրինակ կուզեմ, որ մարզերին ուշադրություն դարձնեն, գործի տեղ չկա, ասիշ ջան։ Ժողովուրդ աշխատին։ Դուք մասնակցելու եք ընտրություններին։ Հա, բա, անպայման։ Ունեք նախընտրած Չէ, Դեռ չեք։ հələ չեմ մտածել։ Նախընտրած թեկնածու ունեք։ Իհարկե։ Եվ դա գաղտնիք է։ Ունեք նախընտրած թեկնածու։ Դե ունենք։ Գոնե ինչ եմ են ղեկավարը, որ նոր ինքը մի ենթարկում է, որ նոր հրահանգում են իրան, կատարում է, գոնե այդքան բանը չեն են։ Հիմի թե բանը Սամվել Կարապետյանը կեղնի, թե բանը կեղնի, Ռոբերտ Քոչարյան, ընդմար մեկ է։ Մինակ Նիկոլը չեղնի։ Իսկ ինչպիսին էին Փաշինյանի կառավարման տարիները ձեր կարծիքով։ Ան չեք Ինչ տեսնում։ տվեց, ինչ խլեց։ Ես Ղարաբաղ եմ ապրել 25 տարի։ Ինչ տեսանք։ Ոչ մի լավ բան չի եղել, ոչ մի բան, հեչ բան, վառելու բան են, գյուլելու բան են։ Գյուլելու բան են։ Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Գայդին խել գլխուն տաղա, Ինչին ուշադրություն դարձնի։ ամեն ինչին։ Թոշակների, աշխատավարձների, աշխատատեղերի եւ նույնպես։ Իսկ մասնակցել եք ընտրություններին։ Հա, բա ոնց։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չեմ կարող ասեմ էդի։ Լինի հայրենասեր, աղջիկ ջան, լինի մարդկային, ժողովրդի կարիքը հոգող, մեծատարով մարդ լինի, իշքան որ տեսանք, էլ չտեսնենք, դավաճան պետք չէ մեզի։ Դավաճանը պիտի վաղուց կախված լիներ։ Должен быть хорошим человеком, который должен понимать народ, всегда быть в связи с ними. Ժողովրդական։ Ժողովրդական առանց կաշառակեր։ Եղավ։ Մի հատ խելոք մարդ լինի, կարա էլի հայ ազգը ոտի կայնեցնի ու վերջ, ինչ ասենք։ Փաշինյանը չի տես, չէ, տեսնում, ասում է, եթե ինձ չընտրեք, կռիվ ա լինելու։ Ինչի է ասում, ինչ կա դրա տակ թաքնված։ Նե ես ինչ չգիտեմ։ Դե ոնց է, ինչ է, չգիտեմ։ Որոշել եք ում օգտին եք դուք քվեարկել։ Ես Փաշինյան։ Դու։ Փաշինյան։ Հա, դու։ Խուլիգանին ես ընտրող եմ։ Ալիևի կատարողական ծառան է։ Ինձ վախեցնում է, որ ինչ որ պիտի բան է։ Մենք չընտրեք պատերազմ կեղնի։ Դուք չինեմ սեպտեմբերին պատերազմ կեղնի, եթե իրան ընտրենք։ Եթե չընտրենք պատերազմ։ Ես մտածում եմ, որ ինքը կատարում է Ալիևի հրամանը։ Փաշինյանը 1000 անգամ նա մուտիլով գիտե։ Կներես, որ 5000 սերունդի կորուստ ունենք, 5000 երիտասարդ չկան։ Այդ զինվորի մար եւ հայրենիքը ծախած մարդու մար նա պիտի վաղուց վերացվի։ Այս երեքը պիտի ընտրվի, երեքը։ Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, մեկ էլ Ծառուկյան։